Եվրոպական Միության ներքին գործերի եւ միգրացիայի հարցերով հանձնակատար Մագնուս Բրուները մարտի 12-ին ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանի ուղեկցությամբ այցելել է ներքին գործերի նախարարության ոստիկանության, պարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի վարչական համալիր։ Մագնուս Բրուները շրջել է համալիրի տարածքում, ծանոթացել օպերատիվ կառավարման կենտրոնի եւ պարեկային ծառայության վարչակազմի շենքային պայմաններին եւ ենթակա ստորաբաժանումների գործունեությանը։ Օպերատիվ կառավարման կենտրոնում ներկայացվել են նոր գործարկված եվրոպական ստանդարտով 112 զանգերի կառավարման կենտրոնը, որը միավորում է փրկարար ծառայության եւ ոստիկանության զանգերը։ ԵՄ ներքին գործերի եւ միգրացիայի հարցերով հանձնակատարին է ներկայացվել քաղաքացիների ընդունելության, վարչական վարույթների իրականացման եւ բողոքների քննության բաժինների գործունեությունը։ Մագնուս Բրուները համալիրի զինանոցում, հրաձգարանում եւ մարզասրահում ծանոթացել է պարեկային ծառայողների ֆիզիկական եւ մարտական պատրաստականության համար նախատեսված պայմաններին, ինչպես նաեւ Երեւանի գնդի ծառայողական էլեկտրոմոբիլների տեխնիկական հագեցվածությանն ու հնարավորություններին։ Հիշեցնենք, ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի համալիրը գործարկվել է Հայաստանի Հանրապետության կառավարության, ԵՄ եւ ԱՄՆ գործընկերների համատեղ ջանքերով։